կոնսենսուսը կարող է իրավիճակել Փաշկյանը, որը վերակատարել է բավականին ուժեղ խաղացողներ հարցաշրջանում։ Արտաքին ուժերը սովորաբար կոնսենսուսը կայացնում են հաշվի առնելով երկրի ներսում տեղի ունեցող կոնսենսուսը։ Հիմա այդ կոնսենսուսը չկա եւ միջազգային այն դրությունը, որը ստեղծվել է կոնկրետ Ղարաբաղի պատկանելության հարցի վերաբերյալ, կոնկրետ տարածաշրջանում կոմունիկացիոն հաղորդակցությունների բացման ուղղությամբ, այդ բոլորը իհարկե պետք է հաշվի առնել, իգիտություն ընդունել, բայց եւ ուզում եմ բոլորին հիշեցնել, որ արտաքին լեգիտիմությունը ոչինչ է, եթե իշխանությունը երկրի ներսում չունի ինքը լեգիտիմություն։ Մեր ժողովուրդը ոտքի կանգնելու է, ես վստահ եմ, եւ ոչ լեգիտիմ այս իշխանությունը հերացնելով ազգային օրակարգն է բերելու արտաքին քաղաքական օրակարգ, որը բնականաբար չեմ ուզում որպես կենացնչի շատ մեծ աշխատանք կատարելու, որովհետև դաշնակիցների քարտեզը ամբողջությամբ փչացել, եւ այդ քարտեզը նորից ձևավորելու համատեղ շահերի համադրման սկզբունքով համաշխարհային կարծիքը նորից վերադարձնել մինչեւ 2018 թվականը դեպի Արցախի եւ Հայաստանի անվտանգային հարցեր վերադարձել շանսեր կան։ Ես չեմ տեսնում նույնիսկ փոքր հնարավորություն, որ արտաքին խաղացողները գոհեն այս ստեղծված վիճակից։ Այնպես չէ, որ կոնսենսուս նշանակում է դրական ելք։ Կա կոնսենսուս պայմանավորված տարբեր գործոններով, բայց եւ Հայաստանի ժողովուրդը ազգային հարցերի վերաբերյալ, պետության անվտանգության հարցերի վերաբերյալ իր խոսքը, վճռական խոսքը ասելուց հետո արտաքին աշխարհը ոչ միայն պարտավոր է, այլև հաշվի կնստի մեր պահանջների եւ մեր օրակարգի հետ։ Ընդդրեմ։